քանի անգամ պիտի ասեմ ման, որ ես ու նշանը սիրում ենք իրար։ Տղան երևի ծուղակի տարավ իրեն ստում, որ դրսում չմնաս։ Ու ասեմ ավելին, ես ու նշանը ապրում ենք ինչպես իրար շատ սիրող ամուսիններ։ Նշան, մենք իրար հետ երկար ժամանակ շփվում ենք, ու ես քեզ ոչ մի հարցով չեմ դիմել, ոչ մի հարցով չեմ խնդրել։ Մի հարց կա ու քո օգնությունն է պետք։ Ում հետ որ հարցս կապված է, ես այդ ոլորտում ծանոթներ չունեմ։ Ասա, ես ինչ կարամ անեմ։ Ես ինչի՞ ես անտրամադիր, ինչ ա եղել։ Գոշ, դու մտածում ես, ես ոչ մի բան չեմ հասկանում։ Այսինքն, ինչ կապ ունեք դու ու Արիաննան։ Արիաննան ինչ է հիշեցիր։ Ես չեմ պատրաստվում ձևեր թափել քո առաջ։ Եվ կլինեմ ուղիղ ու շատ անկեղծ։ Ես ուզում եմ լսել, այն ինչ մտածում եք։ Ինձ դուր չի գալիս, որ դու ապրում ես այստեղ։ Երեք նամակ Բելլայից, այսօր, Armenia TV-ի եթերում։